Ինչ վերաբերում է աղմուկը հարույց այսպես ասած բացահայտումների, ի՞նչ բացահայտում է նա միջև հիմա։ Ո՞րն է առանձնանք բացահայտում։ Երկու տարվա ընթացքում բացի շոուներից մենք որևէ ասում ենք կոռուպցիա չկա, կոռուպցիան արմատախիլ ենք, առանց չգիտեմ կոռուպցիա դեմ արդյունավետ պայքարում ենք, ի՞նչ արդյունավետ պայքարի մասին կարող ենք խոսել։ Որի որ կոռուպցիոների դեմ եք դուք արդյունավետ պայքար խոսում եք, թալանից եք խոսում, լսեք, դուք արեստական, իրենք գիտեք, որ արեստական սերերի սպիտակների բաժանը ցին, որտեղ հասարակությունը միակ խնդիրը որն է, բաժանի որ տիրեց, որտեղ երբ որ հասարակության սերերի սպիտակները հավասարապես քելքի գան եւ հասկանան, որ իրենց նպատակը այս կյանքում մեկն է, լավ ապրելը, այո, այդ կոռուպցիոներին, այդ թալանչիների ձեռքը բռնելը, բայց երբ բռնեցիք այդ թալանչիների ձեռքը, հիմա մենք ենք պահանջում կոպե, քյապապար, քյապապ հետ ենք բերելու։ Դե բե, ով է քեզ կանգնարում, այսօր քո սա ուժայինները քո ձեռքի տակ են։ Բարա, ինչի՞ չես անում։ Որովե հասարակության անդամները պետք է բաժանեն, ինչի՞ չասրան, չկան ուղակի սրանք շոուներ են, հերթական իրենց շոուներից մեկը։ Ասում են, տեսեք, կոռուպցիաները Սաշիկ Սարգսյանի մասին հիշում եք, այս շատ ակնառու օրինակ է։ Սաշիկ Սարգսյանը 18.5 միլիոն դոլար հետ բերեցին, իրենց ասելով կոռուպցիոները, չէ՞ Սաշիկ Սարգսյանը։ Հիմա բոլորը մար են գալիս, բյուջեի համապատասխան հոդվածում, թե որտեղ է 18.5 միլիոն դոլարը մուտք արվել։ Եվ այս ամեն ինչ հասարակության ուշադրությունը շեղելու համար Նիկոլ Փաշինյանն ինչ ասաց, որ բոլոր գումարները, չէ՞ որ մուտք են արվում բյուջե գումարներ կան, որ ուղվում են զենք դնելու, ճիշտ է։ Հիմա այս մարդուն վազում անգամներ մեղադրանքներ են չստեց արդյունական զենքի վաճառքի համար։ Միգուցե այդ գումարներն են դտենց, հա, մի քիչ էլ բյուջեից էլ ավելացրեցի եւ փորձեցի լվանալ այդ բոլորը։ Չկա ոչ մի կոռուպցիայի դեմ պայքար, չկա, սրանք ուղղակի պոպուլիստական հայտարարություններ են, ժողովրդին ուղղակի այն նմանատիպ հայտարարություններով կերակրում են, երկու տարուց արդեն 2.5 տարի է, թող այդքան որ ոգևորվում են այդ քաղաքացիները, թող իրենց սառնարանը բացեն եւ տեսնեն իրենց սառնարանում ինչ որ բան ավելացել, իրենց վիճակը լավացել, բարելավել։ Զրոյական վիճակ, անարդյունավետ այս կառավարությունը, այս իշխանությունը անարդյունավետ է գործում։ Եվ ժողովուրդը վատ է ապրելու, շատ վատ է ապրելու, վիճակը շատ ծայրահեղ ավելի վատանալու, քանի դեռ այս իշխանությունները կան, քանի դեռ մեր քաղաքացիները չեն աշխատ հասկացել, որ սրանք չանք են մեր համար։ Շատ լավ։